Եկամուտների հաշվառման և գանձման վարչությանը հանձնարարական համար 64, զեկուցել վարչական շրջանների և քաղաքապետարանի համապատասխան վարչությունների սեփական եկամուտների և քաղաքապետարանի ծախսերին ամրագրվող եկամուտների հավաքագրման գործընթացների մասին։ Հարգելի պարոն քաղաքապետ, ձեզ է ներկայացվում Երևան քաղաքի սեփական եկամուտների 2026 թվականի հունիսի 30-ի դրությամբ պլանային առաջադրանքների վերաբերյալ ցուցանիշները։ 2026 թվականի առաջի կիսամյակի համար պլանավորված 44 միլիարդ 632 միլիոն դրամ սեփական եկամուտներից փաստացի հավաքագրվել է 49 միլիարդ 220 միլիոն, կատարողականը 110.3%, գերակատարումը ավելի քան 4.5 միլիարդ դրամ։ Ցուցադրված գրաֆիկական պատկերում ներկայացված է 2026 թվականի հունիսի 30-ի դրությամբ փաստացի հավաքագրված սեփական եկամուտներն ըստ առավել մեծ կշիռ ունեցող եկամտատեսակների, մասնավորապես անշարժ գույքի կշիռը կազմում է 25%, շինարարության և նախագծման թույլտվություններին է 21%, փոխադրավարձին է 17%, փոխադրամիջոցների գույքահարկին է 10%, աղբանության վճարին է 7%։ Ներկայացնեմ նաև վարչական շրջանների փաստացի կատարողականների ցուցանիշները։ Մալացիա Սեբաստիան 113.2%, Շենգավիթ 112.9%, Դավթաշեն 112.7%, Նոր 111.4%, Արաբ Կիր 108%, Քանաքեռ Զեյթուն 108%, Ավան 106.1%, Նորք Մարաշ 102.8%, Աջափնյակ 101.2%, Էրեբունի 99.2%, Կենտրոն 98.4%, Նուբարաշեն 92.6%։ Միաժամանակ հայտնում եմ, որ նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ սեփական եկամուտների աճը կազմել է ավելի քան 10 միլիարդ դրամ։ Շնորհակալ եմ, կարծում եմ Տիկին Ավետիսյան, մեր ավելացված եկամուտները հիմնականում ուղղելու ենք ճանապարհաշինական աշխատանքներին, մասնավորապես նոր ճանապարհային հանգույցների շինարարությանը, ճանապարհների հիմնանորոգման աշխատանքներին եւ հիմնական շեշտը պետք է դնենք ճանապարհների վիճակի բարելավման վրա, սա է լինելու հավելյալ եկամուտների ծախսման ուղղությունները, հիմնական ուղղությունները եւ իրականում նաեւ արդեն կարծում եմ մի որոշ շրջան անցել ենք, որպեսզի անդրադառնանք եւ հասկանանք օպտիմալացման ինչ հարցեր ունենք եւ այդտեղ հաստատ շատ հարցեր են բացվել եւ երևի թե կարտապատվիրակենք այդ ծառայությունը, որպեսզի կողքի աչքով մի հատ մեր ներքին process-ներին վերլուծություն արվի մեր ներքին process-ներում, հասկանանք որտեղ ունենք անիմաստ մեծ ծախսեր եւ այդ ծախսերի վերաբաշխումներ նույնպես պետք է իրականացնենք։ Շնորհակալ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար։